Ողջույն, սիրելիներս։ Չհաշված, ձայնիս դեռ ոչ լիարժեք ապաքինված վիճակը, բայց որոշեցի սկսել նոր վլոգ, շարունակելով նախորդ տեսանյութը, լինելու է Էլենիս ծննդյան և Զատկի տեսանյութ, դե ինչ հաճելի դիտում։ Սիրելիներս, հենց նոր ներս եմ մտել ու Էլենս իր նվերներն ա ստացել արդեն, այս կոստյումչիկը։ Ինքը, այսինքն ինքը ընտրում ա, պապան հաստատում ա, գնա, հələ պտտվի արևս։ Էս մի հատը։ Էս է, էս, ընդհանուր էր պատվիրել, ականջող էր։ Մեկ էլ հեռախոս չխոլ։ Մեկ էլ հեռախոս։ Մեկ էլ էսի, որ բան անում։ Էս գլխարկը, որ մազերը փաթենում ես ու որ մնում ա, էլի, այդպես ֆենած ա։ Էս բանինն ա, կոստյումի վերևինն ա։ Էս բանի։ Բացես էլ։ Հա։ Էս էլ այրում է, չէ՞։ Ա, էս որ ինքը ուներ Էլենը, էս ժակետից, էս վարդագույնն ա վերցրել, սրանք էլ ա նորը։ Հա։ Սիրուն ա։ Դեռ չեմ հանվել, հա, եկել եմ հələ սարսափս ուսես։ Օ, էս էլ հագի մի հատ տեսնենք, Հաց հագնեմ։ Էսի ու Օ, էս հիշում եմ էս։ Ահա։ Էսենց։ Դե մամայի նվերը ստացել ա երեկ։ Էս մաման առիթից օգտվելով գնացել ա խանութ։ Մի հատ Էլենին ա նվեր առել, մի հատ էլ ինքն են։ Ես էս շատ վաղուց էի ուզում էս տեսակը, ու որ էն, չգիտեմ, երազանք էր, սենց մի հատ, մի խոսքով։ Շատ սիրուն եմ։ Իհարկե ես բերեցի, երկուսն էլ դե նույն համարն ա, Էլենին ասացի, որ մեկն ես ուզում, Էլենը գիտե էլ, որ էն մեկն ա ընտրելու, բայց դե ասի հարցնեմ, էլի։ Սենց։ Եթե ինչ, շատ հանգիստ ա, շատ հարմար ա, այսօր առաջի օրն եմ, բայց հագել էլի։ Խոսքով։ Հա, կողքերը բան ա, մնացել է։ Հա։ Բաց է կողքերը։ Ահա, էս էլ մյուս տարբերակը։ Շատ սիրուն ա։ Հա, Այ, բանը, այդ որակը, որակապես շատ լավն է որակը։ Շատ լավն ա։ Հələ կողքը պտտվի է։ Շատ շնորհավոր։ Մերսի։ Այսօր Էլենի բենեֆիսն ա։ Նա գլխարկն ա դրել, որ լոքոները չքանդվի, այսինքն երբ որ ուզում ես, արդեն հանում ես ու պատրաստ ականջողներդ էլ ա շատ սիրուն է։ Մերսի։ Ու էս էլ տնային հագուստ է իր, էս էլ ա ծննդյան նվերների մեջ մամայի։ Սենց ազատ ա, չէ՞, հանգիստ ա։ Լավ, դե բոլորս էլ նոր ենք եկել, մի հատ հաց ուտենք։ Պակա։ Սիրելիներս, վերջացրեցինք, Վիտոն եկավ հետևիցս, եկանք տուն, Ռուզենք էին ստեղ, եկան սուրճ խմեցին, գնացին ու հիմա արագ անցնում եմ գործերին։ Ա, տորտի կրեմ ա գնացել բերել, չէ, մեզ կրեմներ պետք չի, թագուհի, ստար տեղը։ Հիմա շատ արագ մի հատ մի կողմից միսը պետք ա մշակվի, ես տորթը, ուղղակի կրեմը պատեմ, դնեմ սառնարան։ Մի խոսքով երեխեքը օգնում են, Էլենս բարձրացավ վերև գործուներ անելու, Անգելինաս հեսա մեքենան ա դատարկում։ Նայում ա ուշադիր։ Մի խոսքով, անցանք գործի։ Այսպես, այստեղ միսն ա խորովածի։ Այ, թարմ ա։ Հիմա մի հատ էս պետք ա, ամուսինս գա մի հատ մշակի, ես էլ այդ ընթացքում անցնեմ տորթի գործերով։ Սիրելիներս, վերջ, մի քանի ժամվա իմ չարչարանքը։ Այսենց էս տեսքն ունի։ Սենց։ Ու վաղը արդեն այսպես չէ, այս կողմը։ Այս կողմերում այդքան շատ չեմ շարել, որտեվ ներվերս չէր երիքում։ Այսենց ա լինելու տորթը, այսենց։ Որ վարդերը այս կողմում շարեմ ու այս կողմում շարեմ։ Սենց, այստեղ էլ մի փոքր այսպես դեկորացիա եմ արել։ Հիմա մի հատ հավաքեմ։ Այստեղ դեռ ունեմ հատիկները վաղվա համար, որ պետք լինի, էլի շարեմ։ Այսենց։ Էլենս գալիս է առաջ, որ մի հատ խանութ մտնենք այսօրվա համար։ Պակաս բաներ կա առնելու։ Եկավ։ Հոբելյարը եկավ։ Եկանք տուն ու փաթեթ ա դրած։ Պատկեր ա, բայց չեմ հիշում ինչ։ Օծանելիքն է եկել։ Առաջին անգամ կյանքում առանց բույրը փորձելու, առանց ոչ մի բանի օծանելիք եմ գնում։ Խորհրդով իհարկե, ընկերուհու խորհրդով։ Տեսնենք, տեսնեմ ինչպիսին է, մեր Մարիամ Արզոյանի խորհրդով եմ պատվիրել։ Սենց թիթիզ։ Ա, ինչ սիրուն է։ Էս որ Հա, որ լցնես պայուսակիդ մեջ դնես, թե չէ էս չափի պայուսակ։ Ուրեմն ես վերցրել եմ, չտեսի նման, միանգամից 200 միլիլիտրը, որովհետև 200 միլիլիտրը ու 100-ի մեջ շատ քիչ տարբերություն էր, այսինքն զեղչվել էր էս։ Հիմա անհամբեր սպասում եմ բույրը փորձեմ։ Իսկապես շատ լավն է, իմ ուզած, ես քաղցր նուրբ հոտերի սիրահար եմ, այսինքն կիսա ոչ շատ քաղցր, շատ սենց, չգիտեմ, հաճելի, լավ, հետո կասեմ բույրի մասին։ Հիմա մի հատ կողմնորոշվեմ ինչ բույր է։ Վեր կանանք, հազար ու մի գործ ունեմ։ Սիրելիներս, եկել եմ մի հատ արագ ձեզ այսպես կիսահիվանդ, կիսահոգնած ողջույն ասեմ։ Շատ եմ նկարել արդեն, բայց այսպես իրար չէինք հանդիպել, չնայած չէի ուզի այսպես հոգնած տեսքով, խամրած, այսպես ինձ տեսնեիք, բայց դե ամեն դեպքում ունենք այն ինչ ունենք։ Անձրևային է եղանակը, եկանք հասանք տուն Էլենիս հետ ու մի փոքր պատրաստություն եմ տեսնում, հեսա թե քրենքս կգան, կնշենք Էլենիս ծնունդը, բայց ամենան ինչ էր, որ այսօր դե աշխատանքի էի մինչև ժամը 1-ը, հեռախոսս անջատված են կողմ դրած, անդադ նամակներ գալիս է, բայց բան չեմ անում, ասում եմ չէ, էլի այսօր էլ կարևոր շատ բան ունենք ու վերջի օրն է, արձակուրդ են, Զատկի, բժիշկը լարված է, որ ամեն ինչ լինի, պետք է այդ բանը միացվի, ձայնագրվի հեռախոսի ինքնապատասխանիչը, այս ամեն ինչը, բաները արձակուրդի համար կպցվի, փակցվի։ Մի խոսքով շատ խառը ու ժամանակ չունե հեռախոսին նայելու։ Դուրս եմ եկել, ասում լավ, առաջինը ում զանգեմ, ում պատասխանեմ, բան, ասի լավ, սպասի, Էլենիս ձայնայինը լսեմ, Էլենս բան, մեկ էլ նայում եմ, Էլենս ուրախ-ուրախ բան անում, մամա, ասում է, վաղը բան մորքուրենք գալիս են, ասում եմ, բանը, Գալյա մորքուրենք, Գյուլյա մորքուրենք, Վարդու, հետո արդեն իմացանք Վարդու բանը, հարսիկ է, քեռի ենք, բան, այսպես գալիս են, մի խոսքով շատ ուրախ եմ, իհարկե շատ ուրախված է, անակնկալի եկա, բայց ամեն դեպքում շատ ուրախ եմ, որ հավաքվելու ենք, բայց դե ծնունդը այսօր է, այսօր անպայման կնշենք, մերոնք կգան, տեսնենք ինչ ենք անում, բայց դե վաղը հյուրերս կգան, վաղը նորից կհավաքվենք, Աստված տա բոլորս միշտ այդպես լավ առիթներով հավաքվենք, տարեդարձ, Զատիկ, Սուրբ Զատիկ, ես էլ ոչինչ հիվանդ եմ, չտա շատ թույլ է մարմինս, որ հավես չունեմ ոչ մի բանի, նույնիսկ մազերս ուղղակի ես ինձ հավաքել եմ, բայց դե պետք է կարգի բերենք, վաղը հյուրեր ենք ընդունելու, այսօր հեսա մի հատ վերջացնեմ, գնամ ինձ կարգի կբերեմ, այդպես սիրելիներս, մի խոսքով ասեցի մի հատ այսպես ողջունեմ, որ անցնենք առաջ։ Շնորհավոր ծնունդ Տեր կաս։ Էսի իմ կողմից քեզ նվեր ու մամայի, հուսամ գլուխ կգա։ Նայ։ Oh my god, merci։ Sophie, es ist eine von uns. Ja. Also ich war original, ich war die erste, die es bekommen hat. Կոսիրատ կոնֆետները։ Էսի ինձ։ Bye baby. Alles gut, Show. Շոկոլ, aber հələ մի հատ մեջ է նայում, հետաքրքիր ա, diese քարերը, նայ, զու փակ ա։ Ich bin Gang drin, nehmt euch. Նայ։ Հələ բայց նայ, դեմ ես թագը։ Oha. Ոչ König։ Շնորհավոր եմ ջան։ Էլ ջան, ստեղ էլ մի հատ էլ նվեր ունես, քո ամենասիրելի կոնֆետները։ Մերսի։ Բացի։ Մերսի։ Դե մենք էլ օգտվենք կոնֆետներից։ Հե՞։ Օհ, այն սիրուն ա։ Էդի Զոյա տատիկին, Սլավիկ պապիկին նվեր ա։ Տատիկը խոստացել էր քեզ, ուղարկել ա։ Մերսի, տատ։ Հենց սիրուն ա։ Դե մենք էլ տեսնենք։ Մի հատ էլ նվեր ունես էլ ջան։ Հե։ Ոնց խոսում։ Էլ մամայի նվերն ա։ Այս ինչ ա։ Քուչային ա, որ գնաս էն կերամիկ եմ արել։ Ա, մերսի։ Մի հատ էլ նվեր տամ։ Էսի։ Էս որ դու նոր էիր ծնվել, էս համաստեղությունը խոնարհ տատիկն էր առել։ Էս էլ ցեփով։ Քեզ Օհ, այն սիրուն ա։ Էս խոնարհ տատիկի, Կարեն պապիկի կողմից։ Տեսեք, արդեն երկու օր ա չի եկել, երկու օր առաջ եմ ջրել ու երկու օր ա չեմ եկել նայեմ, որ էդ ասեցի մի հատ եկել եմ տորթը տանեմ, ասի մի հատ նայեմ, ասի ինչ լավ ա աճել։ Սիրուն ա, մի հատ էլ ջրեմ, վաղը լավ արև ա լինելու։ Վաղն էլ կփարթամանա։ Սիրելիներս, սա էլ տորթի վերջնական տեսքը։ Հիմա մի հատ երեխաներին էլ նկարենք, ամեն առիթներին միշտ 8 թոռնիկների հետ տատիկ պապիկների համար նկարներ ենք անում։ Նկարներն էլ անենք ու տորթի արարողությունը սկսենք։ Տարեդարձ է այսօր, տարեդարձ է այսօր, մեր սիրելի Էլենին, տարեդարձ է այսօր։ Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, liebe Ellen. Happy birthday to you. You are the dancing queen, young and sweet, only 17. Dancing. Բարի շաբաթ առավոտ, սիրելիներս։ Այսպես հիվանդ, կտրված ձայնով գնանք գնելու։ Գնացեք եմ։ Սիրելիներս, հուսով եմ շատ բան չենք մոռացել, բայց դե էլի խանութ պետք է մտնենք, անձեռոցիկներ չվերցրեցի։ Իսկ մի հատ տեղավորենք։ Վերջ, էսպես շատ նորմալ չեմ դասավորել, որտեւ արագ շտապում ենք, որ խանութները չփակվի։ Գնացինք, ջան։ Եկանք Հոֆեր, մնացած գնումներն էլ էստեղից անենք, էլ ջան, մի հատ սայլակ բեր։ Վերջ, եկանք Էքշն։ Մենք հասանք, տեսեք, կակաչներս ծաղկում են արդեն, են կողմում էլ։ Դժվար գործ է ամենը։ Պետք է դասավորվի այսքան տարան։ Գնամ տոպրակ բերեմ։ Ծաղիկներս սիրում են։ Էս մեկն էլ ստեղ դրեցինք։ Չէ, ես եկա տոպրակի տղես եմ մյուս կողմում վերցրել։ գնացել է արդեն։ Եղանակը բացվել է, Վիտոն անցել է իրա գործի։ Հենց մի քիչ երկարում է և մարդիկ էլ առհասարակ չեն էլ խաղել, ինքն արդեն մի երկու անգամ խաղել է։ Սիրում է, որ այս ինձ հարթ ա լինում ամեն բան։ Չգիտեմ, խաղի է ստապս էդ պարելուս։ Գնանք մի հատ էս մեր մոտի խանութի մածուն թթվասերը քիչ ա տանը, դե լռնենք գանք։ Դուրս եկանք խանութից, ու այս ինձ սիրուն վարդերում կակաչներ եմ առել, որ սեղանին դնեմ սրան, արի բերես։ Ջենտլմենություն անում, ինքն ա վերցրել։ Վերջ եկել եմ տոլմայի պարագաները տանեմ, տոլման սկսեմ փաթաթել, մինչև տեսնեմ, մինչև արդեն սրանք մշակենք, էստեղ ամբողջ ձվերն ու սպանախներն ա։ Կհամբեր։ Այսպես մի հատ լվանամ սրանք ու երևի այս անգամ խառը կանեմ, մի քիչ էլ թուփ, խաղողի թուփ կանեմ հետը։ Վայ, այս ձայնս ինչ ա ուզում։ Կարծես թե վերջ, պարագաները բերել եմ։ Սենց սուրճ եմ բերել եմ, միջում անենք։ Սիրելիներս, ու հենց այսպես միանգամից եփում եմ, այս կողմում մնում է միայն սմբուկներն ու պամիդորներն էլ դնեմ ու վերջ։ Մեր հյուրերն արդեն հասնում են ու սուրճ են ուզել ճանապարհից, անգել հենց խոսում են բոլորը միասին, ծիծաղում են, որ էս սուրճ են ուզել, հատ արագ սուրճի սեղան ենք պատրաստում։ Չի ես ծիծաղում։ Անգելինա, դու էլ ես հիվանդ։ Քո պես չէ։ Դու չես խնդում, չէ՞, մամայի վրա։ Դուրս եմ եկել, դիմավորեմ հյուրերիս, հեսա հասնում են։ Քանի որ ձենս կտրված ա, մեր հարսը մի հատ ներկայացում։ Վերներով։ Սենց սիրուն։ Գնում ենք եկեղեցի։ Տանենք Յուլիային, Յուլիայի ձվերը օրհնենք։ Հանգստություն։ Ես եմ տատի։ Տատին, սպասի, սպասի, սպասի։ Ժանիկային։ Տատին ասաց կը Давай. Ահա, մի հատ էլ ենք։ Давай, մամա։ Մաման պետք է զարկի։ Պետք ես էլ քեզ անում։ Հիմա մնացել է։ Սպասի։ Դες զո ֆորին ցույց տանին վասա ես ցույց այնցին։ Մամա, լես տիրե դրա կողքը չկոտել։ Վրեն ինչա։ Սի։ Ավասցն։ Մի հատ էլ պարտված։ Հա։ Պարտված չէ։ Ջարդ։ Զիզ։ Լբռնի։ Սկաշվել է։ են առանց քեզ մի կյանքեմ։ Սիրելիներս, ու քանի դեռ Զատկի արարողակարգը չի սկսվել, այսինքն դեռ ժամը 3-ն է, որոշեցինք արագ խորոված անել, ծննդյան սեղան նստել, որպեսզի ժամը 5-ից հետո արդեն անցնենք բացառապես զատկային ուտեստների։ Ուրեմն Բինգոյի հարսնացուն ա եկե, ժողովուրդ ջան, տեսեք, Շանելն ա եկե, Շանելը Բինգոյի հարսնացուն ա։ Ինչ լավ են խաղում, լավ են չի խաղում։ Բինգո Շանելի գցում ա։ Չէ, խաղում ա, սիրում ա, բալես։ Սիրելիներս, մենք մեր օրն ենք վայելում, ինչպես հասկացաք, երեխաները ֆուտբոլ են խաղում, Ալենը, Դավիթը և Կամուլը, հորեղբորս թոռները և իմ տղան, որ մի տարիքի են, ընդամենը մի քանի օրերի տարբերություն ա, ամենքը իր ընկերների հետ, իր տարիքակից, այսինքն տարիքակիցների հետ, դե մենք էլ նստած զրույց ենք անում։ Հա? Կարում ես կատու։ Սպասի, տեսենք, դե որտեղ է գրածքը։ Անուն։ Դե ինչ է գրածքը, կարտա, հեսա։ Կամուլ։ Լիլի։ Լիլի։ Լիլի, էսի քո համար ա։ Ոյ, ո՞ս է Լիլի։ Ո՞վ ա դա արկետը։ Так։ Ոչ թե տաս։ Ոչ թե տաս։ Ոչ թե։ Зойка. This is pretty. Էսի կարտա, էսի կարտա։ Հա, էսա գրած է, գրած է։ Ալեն։ Ահա, Ալեն։ Ուրա, Ալեն։ Լավ, թող մնա հետո կտամ Այլանա, Այլանա։ Էսի քո գեբուստակիշին։ Էսի գլայշեն է։ Մամ, գլայշեն է։ Այլի։ Was ist das? Was ist das? Անկել արի։ Oh. Ich hab gleich. Oha. Ich hab nur ein bisschen. Schau mal, wir haben gleich. Aber schau, ich hab da. Da hab ich offenes Ding. Da hab ich aufgemacht. Լավա։ Ժադատիկի, ժադատիկի։ 4 ամիս առաջ ծնունդ է։ Dein ist schon, gell? Розовый год, блин, сразу Gucci belt. Weiß. Diese Box ist für Ostern und das andere für Geburtstag. Oh mein Gott, wie schön. Mein Gott. Nein. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, liebe Eden. Happy birthday to you. Und du gestern? Nein, 15. Mama, Mama, Հագնում գալիս ես։ Զուգենը ձեռք գցում ես, ոտին եկավ։ Աղջիկաս ֆիլմեր Թուղից էլ ցանում ես։ Դու միշտ ես լավ եղի, նվերներից անպակաս կլինես։ Մերսի։ Մերսի բոլորին։ Այ լույս սիրելիներս, այս կտրված ձայնով, բայց մեծ սրտով ուզում եմ շնորհավորել բոլորի Սուրբ Զատիկը։ Ուզում եմ, որ բոլորդ լինեք առողջ, երջանիկ, անհոգ։ Եթե կան հոգսեր, միայն լավ հոգսեր։ Եթե կան դժվարություններ, միայն բարձունքներին հասնելու համար այդ ճանապարհին դժվարություններ լինեն ու չգիտեմ, մի խոսքով շատ բան եմ ուզում ասեմ, բայց չեմ կարողանում իրոք։ Շնորհավոր բոլորի Սուրբ Զատիկը։ Դե ինչպես տեսնում եք, մենք էլ շատ վաղ ենք արթնացել, արդեն երկրորդ սուրճն ենք դրսում խմում։ Այդպես, մի խոսքով, կհանդիպենք։ Երեխեքն արդեն ամենքն իրենցով են զբաղվում, նախաճաշել են, դուրս են եկել խաղալու։ Բայց բանն է։ Սիրելիներս, ներսում պատրաստություն ենք տեսնում, դասավորում ենք ես ու Յուլիաս, աղջիկները հանում են դուրս, Վարդս էլ դրսում սեղան ա պատրաստում։ Խնամանք եկան։ Երեխեք այստեղ են նստել։ Լավ եք։ Սաղ լավ ա։ Ալեն ջան, պիկնիկ ես անում։ Հացը կերանք ու հիմա մեծերը կոնֆետներ ու ձվիկներ են թաքցնում, որպեսզի երեխաները իրենց ավանդական խաղը խաղան, փնտրեն ու գտնեն, այսինքն կոնֆետներ և կինդերի ձվիկներ։ Երեք, չորս, գնացինք, առաջ։ Давай։ Լիլի, Լիլի, արի, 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 Լիլի։ Գնա ուրիշ տեղ։ Լիլի։ Արի։ Լիլի։ Լիլի։ Ich hab zwei. Գնա, weiter, weiter, weiter։ Ich hab schon zwei. Լավ, ո՞վ եկել։ Ich hab schon zwei. Hey, die sind so lost. Ich hab schon drei gefunden. Շուշուտ։ Super, weiter. Ja, ich hab drei. Ich hab vier. Ja, ich hab vier. Սիրելիներս, ահա այն սարքը, որի մասին խնդրել էիք պատմեմ, ինքը ոտիկների վրա է, հիմա ուղղակի այսպես դրել ենք, որ շնիկները չգցեն, լիցքավորվում է արևից ու այդ ձայները հանում է, թռչունների, օձերի, միջատների համար է ու շատ լավ օգնում։ Սիգնալներով, սիգնալներով։ Վերջ ճանապարհեցինք։ Հիմա մի հատ բակը հավաքենք, գնանք ներս ու նոր անցնենք մնացած գործերին, աղջիկներս հավաքում են, Սոֆս էլ ա մնացի օգնի։ Ասում եմ, ինչ բան ա կյանքը, ընդամենը 15 րոպե առաջ այստեղ 40 հոգի մարդ կար։ Աղմուկ, երաժշտություն, երեխաների խաղ, զրույցներ հաճելի, իսկ հիմա մի խաղաղ երեկո։ Ահա և վերջ, սիրելիներս, մեկ անգամ ևս Քրիստոս հարյավ ի մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։